Բարև ձեզ, հարգելի հեռուստա դիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Լոնդոնում գործող Ռուսաստանի և ապա հարցերով IHS հետազոտական կենտրոնի ավակվելուցաբան Լիլիթ Գևորքյան հետ։ Բարև ձեզ, Տիկին Գևորքյան։ Արդեն կարելի է հստակ ասել, որ Հայաստանը և Թուրքիան սկսում են հարաբերությունների կարգավորման գործընթաց, եթե 2008-10 թվականներին նրանք բանագնացներ նշանակելու պրոցեսին չասան, այս անգամ միանգամից Թուրքիան բանագնաց են նշանակել Սերդար Քլեչնին, նա Միացյալ Նահանգներում Թուրքիայի նախկին դեսպանը, Հայաստանի Հանրապետությունը դեռևս չի շտապում ներկայացնել ով է լինելու Հայաստանի բանագնացը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման պրոցեսում։ Կային ոչ պաշտոնական տեղեկություններ, Bloomberg գործակալության հրապարակումներ, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն է կոչարել Էրդողանին ծով ելք չունեցող Հայաստանի առաջ բացել սահմանները, բաց հրապարակային տեղեկություններ կան, որ Հայաստանը դիմել էր ինչպես Ռուսաստանի Դաշնությանը, այնպես էլ Վրաստանին Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման հարցում միջնորդություն իրականացնել։ Ձեր գնահատականը որն է, արդյոք այս գործընթացը պետք է Հայաստանի Հանրապետությանը, թե ոչ, պետք է Հայաստանը կարգավորի հարաբերությունները Թուրքիայի հետ, ձեզ համար ավելի շատ տեսանելի է ռիսկերը, թե դրական օգուտները, որ կարող է ստանալ Հայաստան։ Այստեղ կա տնտեսական կոմպոնենտը և կա աշխարհաքաղաքական կոմպոնենտը։ Առաջինը խոսենք աշխարհաքաղաքականից, ուրեմն Թուրքիան Ռուսաստանի, Ադրբեջանի հետ, ինչպես նաև Իրանի 3+2 ֆորմատի մեջ է։ Եվ հիշեցնեմ, որ հարաբերությունների նորմալիզացիայի խոսակցությունը սկսեց գրեթե միայն ժամանակ, ինչ որ այս խաղաղության դարաշրջանի խոսակցությունը, որը ֆեյցան ադրբեջանական օրակարգ է։ Թուրքիայի համար կարևոր է Ադրբեջանի աջակցությունը, այդ երկրի հետ ունի ոչ միայն ռազմական, տնտեսական, այլ նաև էներգետիկ հարաբերություններ, բացի դրանից Ադրբեջանը կարևոր խաղացող է հենց թուրքական ներքաղաքական խնդիրներում, և ինչպես գիտենք, Էրդողան պատրաստում է նաև ընտրությունը 23 թվականին։ Հիմա այս խորապատկերի վրա Թուրքիայի հետ հարաբերությունների նորմալիզացիան ռուսական կամ ռուսական միջնորդությամբ կամ 3+2 ֆորմատով կարծում եմ, որ խիստ բացասական է Հայաստանի համար աշխարհաքաղաքական առումով, որտեղ Թուրքիան գալու է նախապայմաններով։ Եթե նախկինում դա 7 շրջան են, որոնք այլևս Հայաստան չի հսկում, ապա նրանք բարձրացնում են այսպես կոչված Զանգեզուրի որոշ տարածքի անեքսիայի խնդիրը, որով իրենք փաթեթավում են իբրև միջանցք, ինչպես նաև այլ և ավելի կարևոր, ավելի ֆունդամենտալ խնդիրներ, ինչպիսին են Կարսի պայմանագրի ճանաչումը և այլն։ Այսինքն, եթե նախապայմաններով է Հայաստան մտնում այս գործընթացի մեջ կամ քննարկում են, թե որն է ընդունելի և թե որը ոչ, ապա սա խիստ բացասական պրոցես է Հայաստանի համար։ Բայց կա նաև այս ամեն ինչում այլ հետաքրքիր մի ճանապարհ, իմ կարծիքով, դա հետևյալն է։ Այս խնդիրը չպիտի լինի հայ-թուրքական, այս խնդիրը պետք է լինի ամերիկյան և թուրքական օրակարգի մի մաս։ Թուրքիան, որը ինչպես տեսնենք, բավական լուրջ ֆինանսական խնդիրների մեջ է, և այլն, և նաև փորձում է բանակցել Վաշինգտոնի հետ, կարող է իբրև բարեկամքի արտահայտություն, ինչպես նաև հաշվի առնելով, որ իրադրություն փոխվել է Արցախի շուրջ, սահմանը բացի, ի վերջո այդ սահմանը Հայաստան չի փակել, այլ Թուրքիան, և կարծում եմ ամբողջ ծանրությունը այս խնդրի նորմալիզացիա կամ սահմանը բացելու և այլն պետք է դրվի, պատասխանատվություն պետք է դրվի հենց Թուրքիայի վրա։ Հայաստանը կարող է օգտվել ամերիկյան միջնորդությունից, որը ամեն դեպքում բավական մեծ ազդեցություն ունի Թուրքիայի վրա, և
այս խնդիրը լուծել առանց նախապայմանների, ինչ կտա սա աշխարհակահաղաղական առումով, կարծիքով սա լուրջ սեպ կխրի թուրքական եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեջ։ Արդյոք հավանական է, որ Թուրքիան նման քայլի կդիմի, կարծում եմ, ոչ, մանավանդ հաշվի առնելով որ 23 թվականի ընտրությունները, չեմ կարծում, որ սա կիրականանա այսքան արագ։ Բայց եթե սա ստացվի, ապա նախ թուլացնում է սա այս թակարդը, ռուս-թուրք-ադրբեջանական թակարդը 2+3 ֆորմատը, եւ Հայաստանը տալիս է այդ այլընտրակային ճանապարհի ելքը։ Հիմա վերադառնալով տնտեսական մասին, 2019 թվականի տվյալներով Հայաստանը ներմուծել է Թուրքիայից մոտ 233 միլիոն ամերիկյան դոլարի հաջողության ապրանք, իհարկե հակառակ ուղղությամբ ոչինչ չի գնում, այսինքն սա այս առևտրից բացառապես շահում է Թուրքիան։ Հայաստանի իհարկե ունի սեկտորներ, որոնք մինչև այժմ պաշտպանված են եղել որոշ առումով թուրքական ներկրումներից, բայց նաև նշեմ, որ Հայաստանը Թուրքիայից ներկրում է գրեթե այնքան, ինչքան Իրանից, Պարսկաստանից։ Այսինքն հոսքը բավականին մեծ է եղել, եւ այդ պաշտպանության խնդիրը ներքին արտադրողների կարծում եմ, որ պետք է ուսումնասիրվի, բայց նաև հաշվի առնել, որ այդ ներքին արտադրողները արդեն նման հոսքերի, նման ներմուծումների հետ մրցակցել են։ Թե ինչպես Հայաստանը կօգտվի նաև այդ առևտրային հարաբերությունից, սա էլ այլ հարց է, սա հնարավոր է կարգավորել, Հայաստանը կարող է ընտրել այն սեկտորներ, որտեղ կարող է համագործակցել եւ որտեղ ոչ, բայց կարծում եմ, որ սրանք լուծելի խնդիրներ են։ Խնդրի գլխավոր ռիսկը, որ ես տեսնում եմ, դա բանակցել եւ այս պրոցեսի պատասխանատվությունը հավասարապես կիսել Թուրքիայի հետ։ Սա իմ կարծիքով սխալ քաղաքականություն է, եւ ի վերջո ձախողումը շատ հավանական է, որ ձախողման համար Հայաստան կմեղադրվի այն դեպքում, երբ որ սահմանը փակել է Թուրքիան, իսկ միջազգային իրավունքի նման տեսակի ըմբարկունները նաեւ ագրեսիվ քայլ են որակվում, եւ ինքը պետք է բացատրություն տան, թե ինչի են փակել սահմանը։ Շատապ, դուք Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման պրոցեսը նաև որոշակիորեն տեղավորում է 3+2 ձևաչափի մեջ։ Հետաքրքիր է, ինչ է ցանկանում Թուրքիան Հայաստանի Հանրապետությունից այս անգամ 2008-10 թվականներին, մենք հիշում ենք, երբ Սերժ Սարգսյանի օրոքեր պրոցեսը գնում, Կարսի պայմանագրի ճանաչման հարց, այսինքն սահմանների ճանաչման հարց, հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից հրաժարում, Արցախի հարցի լուծում, սրանք են գլխավոր փաթեթներ էին, որ նախապայմանների տեսքով առաջարկվում են թուրքական կողմից։ Դուք նշում եք, որ Հայաստանը պետք է չկիսի գործընթացի պատասխանատվությունը, որովհետև բլոկադան տեղի ունեցել թուրքական նախաձեռնությամբ, եւ իրենք պետք է գնան այդ քայլերին։ Այս պարագայում, այսօրվա իրերի դրությունը հաշվի առնելով, ինչ է կարծում, Թուրքիան նույնպես նախապայմանների լեզվով կխոսի, հաշվի առնելով նաեւ ամերիկյան, այսպես ասենք, ակտիվությունը որոշակի այս հարցով, այս օրենին նաև Միացյալ Նահանգներում է անվտանգության խորհրդի քարտուղարը, որը կարելի է այսպես ձևակերպել, հանդիպել է Միացյալ Նահանգների անվտանգության պետքարտուղարի հետ, հա, Ջո Բայդենի անվտանգության հարցերով խորհրդականի։ Ամեն ինչ կախված է Հայաստանի իշխանություններից։ Գիտեմ, որ Հայաստանի իշխանություններին տարբեր տեսակի խորհրդատուներ կան, բայց ի վերջո այդ խորհրդատուները չեն կիսելու պատասխանատվությունը, ներկայիս Հայաստանի իշխանությունն է կիսելու այդ պատասխանատվությունը, թե ինչ որոշում են ընդունում։ Ես բացատրեցի, թե ինչքանով է վտանգավոր 3+2 ֆորմատում Թուրքիայի, կամ ընդհանրապես ցանկացած ֆորմատում Թուրքիայի հետ նախապայմանների մասին բանակցությունը վարելը։ Հայաստանը կարող է շատ հստակ ձևակերպել այս խնդիրը, որ այն ագրեսիայի արդյունք է, նախապայմանը, առաջին նախապայման դա եղել է հենց 7 շրջանների խնդիրը, որ այլևս չկա,
Եվ ինչպես նաև պետք է հաշվի առնել կոնտեքստը, թե ինչ դեր է խաղում հիմա ԱՄՆ այս հարցում։ Եթե հստակ ձևակերպում է խնդիրը, որ ծով չունեցող երկրի եւ մանավանդ կոնֆլիկտի հետ կապված խոչընդոտ վերացվել է եւ այդ ծով չունեցող երկրի պետք է ունենա բացահման, քանի որ կարծում եմ ԱՄՆ-ն նաեւ շատ լավ է հասկանում, որ Հայաստանը հայտնվել է թակարդում, եւ դրա այդ թակարդի մասնակիցներից մեկն է Թուրքիան է։ Եվ այսպիսով այս սահման առանձնախապայմանի բացելը դեմ է իրականում թե Ռուսաստանի եւ թե Ադրբեջանի շահերին, այսինքն թակարդի մասնակիցների, թակարդի մյուս մասնակիցների։ Դրա համար, եթե Հայաստանը կարողանա ճիշտ ձևակերպել իր պահանջները եւ ճիշտ իրեն պահել այս գործընթացում, ապա կարծում եմ, որ բավականին դրական արդյունքներ կարող է ստանալ, բայց մյուս կողմից Թուրքիան տեսնում է, որ Հայաստանի քաղաքական խավը ընդհանրապես ցույց չի տալիս, որ ստրատեգիական մոտեցում Հայաստանի ազգային խնդիրներին բավական թույլ վիճակում են, թե իշխանությունը անվանական ընդդիմությունները կենթանության նշան անգամ ցույց չի տալիս, եւ այս պայմաններում իրենք ունեն խնդիրներ, որոնք կցանկանան լուծել եւ պարտավորեցնել Հայաստանին վերջը վեր վավերացնել այն հարյուրամյա պրոցեսը, որի արդյունքում Հայաստան զրկվեց իր կենսական տարածքներից, սա նաև վերաբերում է Արցախին։ Այս նախապայմաններով Թուրքիան նաև փորձում է ապահովել եւ եւս մեկ անգամ ցույց տալ Ադրբեջանին, թե ինչքան կարեւոր դեր է խաղում այդ երկրի ստրատեգիական խնդիրներ լուծելու հարցում։ Իսկ ինչու չանել, եթե գործ ունեն անկազմակերպ ստրատեգիական մտածողություն ունեցող երկրի եւ երկրի կառավարության եւ նաեւ անդիմության հետ։ Հայաստանի կառավարությունը այսօրվա հայտարարում է, որ ընդհանրապես ռեգիոնում գոյություն ունեցող թշնամանքի մթնոլորտը պետք է կառավարել։ Ես չգիտեմ որքանով սա ձեզ համար հասկանալի ձևակերպում է, արդյոք հենց սա նկատի ունեն, այսինքն որոշակի այսպես ասենք տակ իրավիճակը, ռազմական հռետորաբանությունը, զինված զբաղումները փորձել սառեցնել։ Սա միայն Հայաստանի Հանրապետությունից է կախված արդյոք, եւ արդյոք տնտեսական հարաբերություններ ձևակերպելով, սահմաններ բացելով հնարավոր է որոշակիորեն նվազեցնել Հայաստանի նկատմամբ անվտանգային սպառնալիքը, որ այս տարիներին գոյություն է ունեցել Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից։ Ես մի քանի անգամ նշել եմ, որ այս տարածաշրջանը ունի կոնֆլիկտներ եւ այս կոնֆլիկտային տարածաշրջանը, բացի դրանից Հայաստանը իրեն համարում է ռուսական ազդեցության գոտում իմաս։ Իսկ Ռուսաստանը, ինչպես տեսնում ենք, իր արտաքին քաղաքականության մեծ մասը վարում է հենց այդ ուժային կոնֆլիկտային մեթոդներով, այսինքն ուժային դիվանագիտության, ուժային քաղաքականության կողմնակից է այս երկիրը։ Եվ այդպես է ստեղծում են կոնֆլիկտներ, ստեղծում են նոր իրականություն, եւ ըստ դրա ստեղծում են մեխանիզմներ եւ կոնֆլիկտի մաս կազմող երկրների վրա տնշումներ են բանացում։ Հայաստանի կառավարության այս նպատակը, այսինքն սառեցնել հռետորաբանությունը, մեղմել, սա հակասում է նախ ռուսական ռազմական դիվանագիտության, հակասում է բոլորովին Ադրբեջանի դրամատրություններին եւ ախոշակին եւ հերահար նպատակներին, ինչպես նաեւ Թուրքիայի։ Չունի Հայաստանը պարտյորներ ռեգիոնալ, որոնց հետ որոշել է թիմ կազմել ըստեյության։ Նրանց հետ 3+2-ի մասնակցել հենց դա է նշանակում։ Իհարկե նման հայտարարություններ հնարավոր է անել, բայց սրանք պետք է իրագործվեն, այսինքն իրագործման մեխանիզմներ լինեն։ Հիմա վերադառնալով այդ բանալուն կամ մեխանիզմին, դա առևտրի կամ ազատ առևտրի, ազատ սահմանների կոնցեպտ։
Իհարկե սա նաև գալիս է ակադեմիական տեսություններից, կա նաև այն տեսությունը, որ օրինակ դեմոկրատական երկրները իրար դեմ պատրաստ չեն գնում, որ ազատ առևտուրը պակաս նվազեցնում է կոնֆլիկտները եւ այլն։ Տեսականորեն եւ որոշ տարածաշրջանը մնաք իմում սա որոշ առումով գործում է։ Բայց իրականում մենք ինչ ենք տեսնում, որ եւ ի դեպ սա հենց այդ գլոբալիզացիայի բաններ, հիմքներ կամ հիմնական գաղափարախոսությունը։ Մենք տեսնում ենք, որ ԱՄՆ եւ Չինաստանը, որոնք ամենասերտ տնտեսական հարաբերություններ ունեն, ըստ էության գնում են կոնֆլիկտային ճանապարհ, այսինքն այդ առևտրային հարաբերությունները այդքան էլ չօգնեցին։ Ուկրաինան Ռուսաստանի հետ ամենասերտ ինտեգրված երկրներից էր։ Ռուսաստանի ռազմական ինդուստրիան, հատկապես ավիաշինարարությունը 100%-ով որոշ առումներով ռազմական կործանիչների շարժիչները 100%-ով արտադրում են նույն Ուկրաինայում։ Ուկրաինան հսկական կախվածություն ուներ ռուսական շուկայից, բայց մենք տեսանք, որ այս կապերը դառնում են երկրորդական եւ երրորդական, երբ որ առաջ են գալիս ռազմական եւ ազգային անվտանգության խնդիրներ կամ ստրատեգիկ խնդիրներ։ Հայաստանի առումով ես չեմ կարծում, որ Հայաստանը կարող է այնպիսի հարաբերություններ ձևավորել Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, որ նրանց կողմից վերանայվի այս ծավալապաշտական քաղաքականություն։ Ադրբեջան շատ լավ հասկացավ, թե ինչպես կարելի է խաղալ աշխարհակաղակական տարբեր կենտրոնների հետ։ Նրանք հասկացան, արդեն 2 տասնամյակ է, շատ լավ հասկացան, որ հնարավոր է նաև գործել եւ ներազդել Հայաստանի վրա, եւ ինչպես տեսնում ենք, նրանք շարունակաբար online-ում կոնսոլիդացնում են իրենց երկիրը տարածքային առումով եւ այլն։ Բայց այստեղ նաև պետք է կիսել, ճիշտ ասած, բաժանել Ադրբեջան-Հայաստան եւ Ադրբեջան-Թուրքիա տնտեսական հարաբերությունները։ Եթե Թուրքիայում մենք սահմաններ բացում են եւ Թուրքիան ինքը շատ ավելի ոչ միատար երկիր է, այնտեղ տարբեր կուսակցություններ կան եւ այլն, տարբեր էթնիկ խմբեր, մանավանդ արևելյան Թուրքիայում, ապա Ադրբեջանը սա լրիվ այլ երկիր է, լրիվ հայատյաց գաղափարախոսությամբ եւ շատ հստակ ձևակերպած նպատակներով, որտեղ Սյունիքը Արցախից հետո հաջորդ իրենց համար դրամաբանական թիրախն է, հիմա դա երբ կլինի, նրանք դա տեսնում են իբրև հաջորդ этап, որպեսի միանան Նախիջևանին։ Ուրեմն Հայաստանը կարծում եմ պետք է ավելի հստակ որոշի, թե որ ուղղությամբ է ուզում շարժվել։ Իմ կարծիքով տնտեսական առումով միայն կորուստ կունենա Հայաստան Ադրբեջանի հետ այդ ծրագրերի մեջ ներգրավելու առումով։ Երկաթուղու գործարկումը նկատի ունեք, որովհետև Բրյուսելում, օրինակ, ինչպես վստահ եմ տեղյակեք, Փաշինյանը եւ Ալիևը երկաթուղու շահագործման հարցով կարծես թե իրենց նախկին պայմանավորվածությունն են վերահաստատել, բայց օրինակ մենք տեսանք Լաչինի Միչանսկի հետ համեմատականը Ալիևի շուրթերից ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ Ասուլիսում, այն ուղու հետ, որով իրենք պետք է կապվեն Նախիջևանի հետ։ Ինձ հետաքրքիր է հայ-ադրբեջանական կոնֆլիկտների փաթեթը եւ այդ հավակնությունները, որ նրանք մեր նկատմամբ փաստորեն դրսևորում են, ինչպես են ի վերջո լուծվելու։ Լավ, մենք բավականին այսպես լսում ենք գնահատականներ, իրավիճակային վերլուծություններ, ախտորոշումներ, բայց դրանք կա լուծման որոշակի այսպես տարածք, որը պետք է Հայաստանը ձգտի, ինչ անել, որ այդ կոնֆլիկտները լուծվեն, թե որևէ պարագայում այդ հավակնությունները չեն նվազել։
Կարծում եմ շատ պարզ է, դրա համար պետք է լավ ուսումնասիրել Ադրբեջանը, Ադրբեջանի վերջին 30 տարվա պատմությունը, իր էլիտայի կառուցվածքը, նպատակները, այն ազգային ինքնության ստեղծումը, թե ինչպես նա գլուցեցին իրենց ազգային խնդիրները, տարբեր էթնիկ խմբերի միջև եղած կոնֆլիկտներ եւ այլն, ձևակերպեցին հստակ ստրատեգիա պետության համար իրենց տեսլականը, այդ տեսլականը շատ պարզ բառերով մատուցվեց աշխարհին եւ ինքս սկսեցին աշխատել այդ տեսլականի իրագործման վրա։ Երբ որ երկիրը կարողանում են նման խնդիրները լուծել, անհավանական կոալիցիաներ ստեղծելով եւ մարսել այնպիսի ռազմական ագրեսիա, ինչպես 20 թվականին ձեռնարկեցին, նրանց համար հաջորդ խնդիրը ձևակերպելը եւ անը ուղղակի դառնում է հրամայական, այսինքն երկրի, այդ երկրի դրամաբաժինը, նաեւ Ալիևի եւ այդ ավտորիտար երկրի ղեկավարման կամ իշխանություն մնալու լծակների կարևոր հանգամանքը, դա պերմանենտ կոնֆլիկտ ունենալու վրա է հիմնված։ Ուզենք մենք, չուզենք, պետք է հաշվի առնել երկրների ներքաղաքական ֆակտորները, իրենց էթնիկ եւ քաղաքական ինքնության էլեմենտները, թե որքանով այդ կոնֆլիկտը, այդ սոսինձը, որ իրար հետ բերեց, միացրեց տարբեր էթնիկ խմբերի, եթե հիշենք 90-ականներին Ադրբեջան լուրջ խնդիր ուներ թալիշների հետ, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ թալիշները ադրբեջանցիների, էթնիկ ադրբեջանցիների միասին կռվում են Արցախում հայերի դեմ։ Այսինքն ինձ անհանգստացնում է, որ հայկական վերլուծություններում Ադրբեջանի այս ներքաղաքական եւ ազգային էթնիկ էլեմենտները չկան։ Ենթադրվում է, որ պարզապես նրանք ցանկանում են վերցնել Արցախը եւ այսպիսով ավարտել այս խնդիրը, բայց հիմա տեսնում ենք, որ այդպես չէ, նրանք ունեն առաջին սցենար, ունեն երկրորդ, երրորդ, առավելագույնը, նվազագույնը եւ այլն, ինչպես ցանկացած երկիր, որի տարբերություն Հայաստանի գրեթե ցանկացած երկիր ունի նման սցենարներ։ Ինչպես կարելի է հասնել խաղության, եթե դու գոյատևում ես կամ գործում ես տարածաշրջանի հետ, որտեղ ուժային քաղաքականությունն է գործում, կոնֆլիկտայնությունը գրեթե անխուսափելի է, չնայած փոխտիչումների եւ փափուկ, այսպես ասած, բաց ձեռքերի դիվանագիտության, դա չի աշխատում, ընդհակառակը դա ընդամենը գրգռում եւ ոգեավորում է քո հակառակորդին։ Հայաստանի հիմնական խնդիրը ոչ այնքան ռազմական է, որքան մտային եւ դրանից բխող դիվանագիտական։ Հայաստանը 90-ականներից ի վեր ըստ էության մտել է դիվանագիտական փակուղու մեջ, մեկուսացման մեջ, եւ այդ մեկուսացումը հաջող կերպով իր դեմ օգտագործում է Ադրբեջանը։ Ուզում եք, որպեսի խաղաղություն լինի եւ Ադրբեջանը եւ անկում Ռուսաստանի հետ քաշվեն եւ այլ կերպ բարվեն Հայաստանի հետ, պետք է ամեն ջանք թափել դիվանագիտական մեկուսացումին դուրս գալու համար։ 26 տարի շարունակ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը այն ինչպիսին է, որակենք, ասենք, հակադրությունների հիման վրա, հակադրություն, որը միայն մեզնից չի կախված եղել, կիսապատերազմական իրավիճակ բախվեց 44-օրյա պատերազմի պատին, հա, կան գնահատականներ, որ ոչ նախաձեռնողական էր Հայաստանի դիվանագիտությունը, որ հույս էր դրել Ռուսաստանի դաշնության, այսպես զսպող դերի վրա, դուք նշեցիք, մեկուսացման մեջ էր հայտնվել Հայաստանը եւ դա կարողացավ Ադրբեջանը օգտագործել, ոմանք ասում են, պասիվ եւ զիջողական էր, ոմանք, հատկապես նախկին իշխանությունները, ակտիվ եւ նախաձեռնողական, որի լավագույն, այսպես, ցուցիչը եղել է անվտանգության ապահովումը այս տասնամյակների ընթացքում։ Այ
ինչպես փոխել արտաքին քաղաքականությունը, որպեսզի Հայաստանը դուրս գա այն թակարդից, որը դուք եք նկարագրում, թակարդ, որտեղ մշտապես Հայաստանը ունենալու է անվտանգային խնդիրներ եւ մշտապես լինելու է այսպես մանրադրամ, ես այդպես հասկացա ձեր բնորոշումը։ Այո, Հայաստանը դարձել է մանրադրամ, որովհետեւ իշ ազգային քաղաքական մտածող խավը չի կարողացել պետականամետ քաղաքականություն մշակել։ Եվ խնդիրը հենց կարծում եմ այդ խավն է, որը հիմա չի կարողանում այս ցայտնոտից դուրս գալ։ Սա ոչ այնքան այս իշխանություններին է վերաբերում, որտեղ նրանք ընդհանրապես այդ խավի մի մասն են, արդյունքն են, դաստիարակված սերունդն է։ Այս խավը ձևավորել են 90-ականներից, սա ռուսաստանակենտրոն իրենց այդ ամտանգային համակարգը համակարգը չի աշխատում, որտեղ Ռուսաստանը ունի շահերը եւ այլ դեր է տվել Հայաստանին։ Հայաստանի մարտիկ, Հայաստան տարածքները մանրադրամ են ավելի մեծ ձուկ բռնելու համար, այսպես կոչվել Ադրբեջանն է, եւ ինչպես տեսնենք, նրանք բավականին բաց են խոսում Արցախի քնտրի լուծմամբ եւ Զանգեզուրի այդ միջանցքով Ադրբեջան այլևս պատճառ չունի ԵԱՏՄ-ին չմիանալու եւ այլն։ Հայաստանի նման այս զոհի հիմարադրամի կարգավիճակից դուրս գալու համար նախ պետք է իսկապես հենց նույն այսպես կոչված քաղաքական խաբը, քաղաքական դասի այն անդամները, որոնք անկեղծորեն տեսնում են, որ սխալ են եղել, գուցե դա կլինի առաջին քայլը ինքնամաքրվելու եւ մի կողմ կանգնելու, բայց միևնույն ժամանակ սա նաեւ մարտահրավեր է ամբողջ Հայաստանն հանրության եւ նաեւ Սփյուռքի համար։ Պահանջները փոխվել են, Հայաստանի ապրելը լրիվ փոխվել է։ 30 տարի ինչ էր, ինչպես էինք գործում, որտեղ դա մեղրամիսն էր։ Մենք այդ մեղրամիսը Հայաստանը չկարողացավ օգտագործել, վատնեց, եւ հիմա սկսվել է այլ շրջան, որտեղ ուժերի մաքսիմում կոնսոլիդացիա է պետք եւ հստակ ծրագրել, թե ինչ է պետք Հայաստանին։ Հայաստանը նախ եւ առաջ պետք է վերականգնել իր բանակը եւ ոչ այն մոդելով, որ առաջարկում է Ռուսաստան, որտեղ այդ ռուսական մոդելը ենթադրում է Հայաստանի զինուժի ստեյցիան ինտեգրում ռուսական ավելի լայն կառույցի մեջ։ Այս բանակի ուժերի վերակառուցումը ամենակարևոր խնդիրներից մեկն է, որը հնարավոր է անել այլ պարտներների հետ միասին։ Հայաստան կարիք ունի նաեւ վերազինման արդիական ամենավերջին տեխնոլոգիաներով, եւ սա հատկապես վերաբերում է դիեզերական պոտենցիալին, command and control, այսինքն կոմունիկացիոն, կոորդինացիան եւ այլ կարողություններին, որը Ադրբեջանը ըստ էության ՆԱՏՕ-ի ստանդարտներով արդեն իր համար ստեղծել է։ Հայաստանը ունի այդ հնարավորությունը հասնելու, Հայաստանը ցույց չի տալիս կամք։ Հայաստանի իշխան նոմինալ ընդդիմությունը, անվանական, ձևական ընդդիմությունը եւ այս իշխանությունները հիմնականում մտահոգված են իրենց իշխանությունը պահպանելով։ Իմ նշած քայլերը կարող են դիտվել իբրև ոչ ընկերական Ռուսաստանի կողմից եւ նվազեցնել թե իշխանության, թե նոմինալ ընդդիմության հնարավորությունը իշխանություն վերցնելու կամ պահելու։ Դա համար այս շրջանակները ըստ էության որոշել են Հայաստանի ազգային շահերի հաշվին սպասարկել իրենց շահերը։ Բայց իմ կարծիքով նույնիսկ այս ճանապարհը իրենց համար կործանարար է, որովհետև Հայաստանի խնդիրները իսկապես լուրջ են եւ ի վերջո Ռուսաստան չի լուծելու այդ հարցերը, որքան էլ որ հնազանդություն ցույց տա։ Ինչպես տեսնում ենք, հնազանդությունն էլ այլևս չի գործում։ Երկրորդը, բացի այդ ռազմական համագործակցությունը, դա Հայաստանի կարևորագույն
խնդիրների, հատկապես էներգետիկ անկախության հարցերի լուծումն է, եւ այստեղ Ֆրանսիան եւ ԱՄՆ-ը շատ լավ գործընկերներ կարող են լինել։ Սա փոքր քայլեր են, որոնք պարզապես ցույց են տալիս, որ Հայաստանը կարող է եւ ցանկանում է լուծել իր արժեք կանգնած խնդիրները անկախ կերպով։ Երբ որ Հայաստանը սկսի նման անկախ քայլեր ձեռնարկել, ապա նաև կհայտնվեն այն գործընկերները միջազգային, որոնք պատրաստ են Հայաստանը օգնել։ Եվ այստեղ պետք է նաև Հայաստանը հստակորեն ձևակերպի, ինչպես է տեսնում իր ապագան տարածաշրջանում եւ ինչպես է կոնֆլիկտի լուծումը տեսնում։ Հայաստանի հզորացումը կարող է այլ մակարդակով, այլ կերպ լուծել Արցախյան խնդիրը։ Եթե սա չի արվում եւ Հայաստանը շարունակում է ստեյցիան սпасարկել ադրբեջանական օրակարգը, ադրբեջանա-ռուսական օրակարգը, ապա մենք տեսնելու ենք ուղղակի դանդաղ հյուծում, Արցախի հարցը ստեյցիան փակված է եւ Հայաստանը հիմա չի էլ նույնս բացացնում։ Պաշտականներ, Շուշի, Հադրուտ եւ այլն գերիներ սանկլերի լրացվում են։ Այսինքն Հայաստան գնում է բաց ձեռքերի դիվանագիտության տակտիկայով։ Սա գուցե ներքաղաքական պայքարում հնարավոր է օգտագործել իբրև տակտիկա, բայց միջազգային հարաբերություններում, միջպետական հարաբերություններում, մանավայն այնպիսի ռեգիոնում, որտեղ ռազմական դիվանագիտությունն է գործում, դա կործանարար է եւ կարծիքով անպատասխանատու։ Կա երկու ճանապարհ, կամ հաշվել, թե այս քաղաքականությունը ոտելու եւ փորձել հնարավորից արագ փոխել Հայաստանի մարտավարությունը, կամ շարունակել եւ ցավալի դասերով հասկանալ, թե որքան սխալ է եղել այս ճանապարհը։ Մինչեւ հիմա դժբախտաբար Հայաստանի քաղաքական խավը, ես չեմ ուզում առանձնացնել, որ եթե բոլոր նախագահների եւ ներկայիս կառավարության վարկագիծը եղել է անել սխալներ եւ ցավալի պատասխաններ ստանալ եւ դրանից անգամ դաս չքաղել։ Քանի սաշարունակվի, մենք ստանալու ենք ցավալի հարվածներ եւ կամ սովորենք դաս, կամ չենք սովորի։ Ասացիք Ռուսաստանին հնազանդության այդ բանաձևը, որով Հայաստանի Հանրապետությունը առաջնորդվել է, օգուտներ չբերեց, ըստ երևույթին իրեն չարդարացրեց, բայց եթե ռեալ դրությունը նայենք, հա, Ռուսաստանի դաշնությունը այսպես մենաշնորներ ունի ոչ միայն Հայաստանի էներգետիկ դաշտում, տնտեսական համակարգում մեծ ներկայացվածություն, քաղաքական դաշտում, անվտանգային համակարգում, դա նշանակում է, որ այս իշխանություն, եթե նույնիսկ քայլերել անի, կամ գուցե հաջորդ իշխանությունը, հա, որոշակի հակազդեցությանը արժանանալու, որովհետև Ռուսաստանի դաշնությունը այս տարիների ընթացքում սովորել է, որ Հայաստանը պետք է մշտապես անի այն, ինչ որ Մոսկվայի շարին համահունչ է։ Ես չեմ ասում, մենք այսպես պատերազմ հայտարարենք Կրեմլին, բայց այն ոլորտներում, որտեղ հնարավորություն կա նորագույն տեխնոլոգիաներ բերել, արդիականացնել, բալանսավորել, արդյոք Հայաստանի Հանրապետությունը այսօր այդ հուշկու հակահարվածին չի արժանանա ռուսական կողմից, որ ինչ է կանում, բա մենք, հա, ասենք, բա ռուսական զենք ինչու չէ գնում, ասենք, օրինակ Լատվիայի կամ Մերձբալթյան այլ պետության հետ, կնքում է ռազմական համագործակցության համաձայնագիր, եւ դրան գումարած քաղաքական դաշտը դուք հիշատակեցիք, հա, այնտեղ կան խորթանում պատկերը, նայեք, կան ուժեր, որոնք Ռուսաստանի դաշնության շահերն են, հա, պաշտպանում իրենց գործընկերներին հարց տալով, բա ինչու հակառուսական հայտարարություն արեցիք, այսինքն Ռուսաստանը ընտելացել է այդ հնազանդությանը, հիմա ինչպես անցնցում հետ շարժել այդ անիվը։
Կան բաց քայլեր եւ կան ոչ այնքան բաց կամ հանրային քայլեր։ Այսինքն երբ որ պետությունը փորձում է իր անկախ քաղաքականություն ձևակերպել եւ առաջ տանել, տարբեր գործիքներ կան, տարբեր ձևեր կան։ Բնականաբար Ռուսաստանը ինչպես եւ ակնկալելի է, ինչպես դուք ասացիք, սովորել է հնազանդության եւ ցանկացած մանկայլ առաջ է բերելու իր կոնտինգենտի ակտիվացմանը Հայաստանի այլ այո, ամտանգություն կա նաեւ իհարկե Ադրբեջանի իբրև ռուսական պատժիչ պրոքսի ռազմական ուժ իբրև գործելու ֆակտոր, այսինքն եթե օրինակ Ուկրաինայում մենք տեսնում ենք, որ հարձակումները, ասենք ուկրաինական դիրքերի վրա ինչ որ դեպքում կարում են հենց ռուսական ուժերի կողմից, ապա Հայաստանի դեպքում պատրիչ գործողությունները, Հայաստանի դեպքում եթե այն ինչ որ մի քայլ է արել, որ դուր չի գալիս Ռուսաստանի, գալիս է Ադրբեջանի։ Նորից այս ամենը, այս շղթան հնարավոր է քանդել, եթե Հայաստանը սկսում է աշխատել այլ երկրների հետ։ Եթե դուք ունեք խնդիր սահմանային պաշտպանության առումով, այդ սահմանները կարելի է պաշտպանել ոչ միայն այլ երկրի զորք բերելով, այլ նաև կան մասնավոր ընկերություններ, որոնց հետ հնարավոր է աշխատել։ Հնարավոր է աշխատել տարբեր երկրների հետ, որոնք կարող են ձեզ տալ այդ տեխնոլոգիաները կամ փորձը։ Իհարկե, սա կբերի դժգոհություն Ռուսաստանի հետ, բայց պետք է կշռել ռիսկերը, որքան վնաս Հայաստանը կստանա, եթե Ռուսաստանը բարկանա, նեղվի եւ օրինակ ադրբեջանցին կանաչ լույս տա որոշ գործողությունների համար, եւ որքան վնաս կստանա Հայաստանը, եթե ոչինչ չարվի եւ 5 տարում որտեղ կհայտնվի։ Այս սրա համար պետք են սցենարներ, հաշվարկներ։ Եվ իմ կարծիքով նման հարցադրումը, երբ որ մենք հարցադրում ենք, թե արդյոք այս կամ այն երկիրը կբարկանա, թե ոչ, սա ինքնին արդեն փակուղի տանող հարցադրում է։ Այդ դեպքում Հայաստան ընդհանրապես պետք է Արցախի խնդրում ներգրաված լիներ։ Իսկ գուցե Հայաստանը նույնիսկ չպետք է պաշտպանել Սյունիքը կամ Սևանի արևելքը, չէ՞ որ դա էլ կարող է բարկացնել ինչ-որ մի պահ։ Այսինքն, երբ որ երկիրը ինքը չի ձևակերպում իր պահանջները եւ հստակ դնում, որ սրանք իմ կարմիր գծերն են, ապա իհարկե մյուս երկրները առիթից օգտվելու են եւ անընդհատ օգտագործել կամ մանրադրամ կամ անեքսիայի ենթարկելու եւ այլն։ Հայաստանի խնդիրը կոնֆլիկտից խուսափելու եւ ես կասեի վախենալու խնդիրն է, որտեվ չեն պատրաստվել, ինչպես ասացի, եղել է մեղրամիս բավական երկար ժամանակ եւ հարմարվել են այդ կոմֆորտին, այդ ստատուս քոն։ Այս ստատուս քոն հիմա հոդս է ցնդել։ Հոդս է ցնդել նաեւ այդ պրոռուսական, բացահայտ պրոռուսական խմբերի համար, ինչ բիզնեսն է։ Դա այդ համակարգը հոդս է ցնդել եւ որքան էլ որ հավատարմության երթումներ տան, դա ոչինչ չի բերելու։ Չի բերելու այդ անվտանգության բարձիկը կամ ինչպես իրենք են տեսնում, այդ դարաշրջանը ավարտվեց։ Դրա համար թերևս դժվար, թերևս դեռ ցավոտ ճանապարհով այդ քաղաքական դասը վերջո հասկանալու է, որ նոր ուժերի եւ նոր մեթոդների կարիք կա։ Եվ ի վերջո, գիտեք, նախկին խորհրդային երկրներում էլ Հայաստանի նման իրավիճակ կար, շատ երկրներում, երբ որ տեսնում ենք մինչև կոնֆլիկտները, նույն Ուկրաինան էլ բավականին շատ կիսված էր, Մոլդովան իհարկե լուրջ կիսված էր, բայց ի վերջո հասկացան այդ քաղաքական խավերը, որ կա ընտրության ճանապարհ եւ մի կետում պետք է կատարել ընտրություն, որքան էլ որ առաջին հարվածը կամ երկրորդ հարվածը դժվար լինի։ Հայաստանի ամենակարևոր ցավոտ կետը դա Արցախն է, որը ըստ էության
Ռուսաստանն Ադրբեջանը վերցրեցին։ Հայաստանը միշտ ունեցել է կարկանդակի եւ մտրակի քաղաքականություն է վարել Ռուսաստանը, չէ՞, որ մտրակը, իսկ կարկանդակը դա Արցախն է։ Հիմա այդ կարկանդակը այլևս չկա։ Անվտանգությունը, ինչպես տեսնում ենք, չկա։ Դրա համար սա ինչ-որ առումով հնարավորություն է ստեղծում Հայաստանի համար դուրս գալ այդ դրամաբանությունից եւ ստեղծել իր անվտանգությունը, իր կարողությունները։ Ինչ-որ առումով մենք հետ ենք գնում հետ խորթային այդ դաշտան, երբ որ մենք պետություն, պետականություն պետք է սկսենք ստեղծել։ Հիմա Հայաստանը այդ շրջանում է։ Իսկ ներկայիս իշխանությունները սա ներկայացնում են իբրև ժամանակավոր մի խնդիր, որոնք իրենք ցանկանում են իրենց նեղ շրջանակով լուծել, իրենց իմացած տարբերակներով։ Կարծում եմ, որոնք դատապարտված են ձախողման եւ բավական մեծ վնաս կարող են հասցնել նաեւ երկրին, արդեն հասցրել են այս 1.5 տարվա ընթացքում իրենց շատ որոշումներով։ Խնդիրը համազգային է։ Հայաստանի մարտահրավերները համազգային են, այստեղ պետք է ներգրավեն գրեթե բոլորը։ Եվ սա ֆունդամենտալ աշխատանք է, սկսած տեսլականից, հստակ պահանջների ձևակերպումից, ինչ եք ուզում, ինչպես եք ուզում։ Եթե ուզում եք խաղաղություն, մտրեմ մարդիկ կարող են ձեզ օգնել կառուցել երկատգից, բայց որևէ մեկը չի գալու եւ պաշտպանի այս սահմանները կամ այդ երկատգիցը, կամ այն, որ Ադրբեջանը կարող է շատ հանգիստ օգտագործել երկատգիցը Հայաստանում, իսկ հայերը Ադրբեջանը չեն կարող ճանապարհորդել։ Սրանք խնդիրներ են, որոնք Հայաստանի խնդիրներ են։ Եվ ստել սпасել, որ ինչ որ մեկը սա պետք է լուծի, սա պարազիտիկ ներողություն դիրքորոշում է։ Եվ վաղ թե ուշ պետք է պատասխանատվություն ստանալ, վերցնել թե խնդիրների համար, եւ այդ խնդիրների լուծման ընթացքում իհարկե կլինեն, կլինի ընդդիմություն, կլինի հարվածներ, բայց ես որքան էլ հակասական թվա պետք է բերեմ Ադրբեջանի օրինակը, չէ՞, որ Ադրբեջանն էլ անցավ այդ պրոցեսով։ Ադրբեջան կարողացավ այնպիսի ստրատեգիական մոտեցումներ ձևակերպել, որ 94 թվականին այն մտավ ՀԱԲԿ, 99-ին արդեն դուրս եկավ, երբ որ հասկացավ, որ շատ հաջող կերպով կարողացել է թաղել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, կարողացավ ԱՄՆ-ի հետ հաջող հարաբերություններ կառուցել էներգետիկ ինֆրաստրուկտուրայի կառուցման, չէ՞, որ Ադրբեջանի տեսակետից էլ կառուցել Բաքու-Ջեհան նավթամուղը, որը ստեյության դիտվում է իբրև հակառուսական պրոյեկտ, բայց նրանք կարողացան հաջողությամբ դա անել եւ հետո դառնալ Ռուսաստանից խոշոր զենքներ գրող։ Եթե ադրբեջանցիներն էլ մտածեին այսպես կոչված հայկական իրատեսական չափանիշներով, կեղծ իրատեսական, ապա նրանք ընդհանրապես չպետք է այս քայլերը անեին։ Ունենք հարևան, որը հոյակապ ձևով ցույց է տալիս, թե ինչ է նշանակում իրականում իրատես լինել։ Խստակ դրվում են երկրի մոտակա եւ հեռահար, մինչեւ 50, 60 եւ անգամ 100 տարվա ծրագրեր, եւ քայլ առ քայլ դրանք իրականացվում։ Հայաստան հանգիստ կարող է նույնը անել։ Սա մտային խնդիր է, ոնչոր առով հոգեբանական խնդիր է եւ ներկա քաղաքական խավի իմպոտենտության խնդիրն է։ Այս խավը թե իր հիմիկվա կառավարության տեսքով եւ թե նախկին բոլոր ղեկավարների եւ դրան շուրջ գտնվող խմբերը ըստ էության սպառված են, սպառված խմբեր են, որտեղ չեն տվել տեսլական, չունեն տեսլական, պետական տեսլական չունեն։ Իսկ Հայաստանի ինձ թվում է, որ Հայաստանը ունի շատ մեծ պոտենցիալ, եւ հայությունը սփյուռքում եւս ունի շատ լավ պոտենցիալ այդ տեսլական ձևակերպելու եւ ճանապարհին քարտեզ ձևակերպելու։ Վստահաբար
Նույնիսկ ոչ պետական խմբերը, որոնք ունեն պետությունները, երբ որ ձևակերպում են ինձ նպատակը, գտնվում են դաշնակիցներ, քրդերը եւ Իսրայելը շատ լավ օրինակ է այս առումով Սիրիայում։ Կան այլ խմբեր եւ իսկ պետական առումով, պետությունների առումով առավել եւս ունենք լայն հնարավորություններ։ Տիկին Գևորգյան, շնորհակալ եմ այս զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Արգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցում է Լոնդոնում գործող Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով IHS հետազոտական կենտրոնի ավագ վերլուծաբան Լիլիթ Գևորգյանի հետ։